Անզուգական է երկիր մոլորակի յուրաքանչյուր անկյունը, սակայն հայերիս համար սրբազան է նրա այն հատվածը, որն ի վեր ուստ և ի բնե մեզ է վերապահվել։ Մեծ ու փոքր հայք, կամ Արմենիա Մայոր և Մինոր, ինչպես օտարներն էին կոչում հայոց հայրենիքը։ Երրորդ հազարամյակ, հայ պետականությունը ծվարած սրբազան օրանի հազիվ 1/10 մասի վրա, իսկ օտարված հայրենիքի յուրաքանչյուր մետրին դարից դար արարված հայի հիշատակ։ Հիշատակներ, որոնք հատկապես խանգարում էին ու դեռևս խանգարում են ցեղասպանության ճանապարհով հայոց օրրանը յուրացրած Թուրքիային ու նրա հոգևորդի Ադրբեջանին։ Արդյունքում եղեռն եղեռնից հետո, այս անգամ մշակութային։ Ինչ էր մնում մեզ հայերիս, փորձել հայոց հիշատակները փրկել գոնե թղթի վրա։ Արմեն Հախնազարյան, նաով ստանձնեց և ողջ կյանքում նվիրումով լծվեց Արևմտյան Հայաստանում գտնվող անհամար, բայց աներևակայելի ընթացքով օրավուր նվազող պատմական հուշարձանների վավերագրման գործին, հայկական ճարտարապետություն ուսումնասիրող կազմակերպության հիմնադրում և դեպի սրբազան հայրենիքը մեկը մյուսին հաջորդող գիտարշավներ ու տարեց տարի հարստացող եզակի արխիվներ։ 1997 թվականին սկիզբ դրվեց հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի գիտական ուսումնասիրություններ գրքաշարին, որի արդեն հրատարակված 16 հատորներից շատերը հայրենից զատ լույս են տեսել նաև օտար լեզուներով։ Լույս են տեսել նաև Հայաստան և Անի 1050 մեծադիր ալբոմները։ 2010 թվականից հրատարակվում է Վարձք հանդեսը, որում տեղ են գտնում պատմաբանասիրության և մշակութաբանության զանազան հարցերին նվիրված հոդվածներ։ Ինչպես Վարձքի ռուսերեն և անգլերեն տարբերակները, այնպես էլ բոլոր մյուս հրատարակությունները ներկայացված են հիմնադրամի կայքում։ Ցարտ հիմնադրամը հրատարակել է նաև բազմաթիվ այլ գրքեր, գրքույկներ, քարտեզներ, ուղեցույցներ, օրացույցներ և տպագիր այլ միավորներ։ 2006 թվականից ի վեր հիմնադրամը ստեղծել է նաև շուրջ 1.5 տասնյակ վավերագրական ֆիլմեր, որոնք նույնպես տեղադրված են համացանցում։ 2014 թվական մեծ եղեռնի ոգեկոչման 100-երորդ տարելիցին ընդառաջ հիմնադրամը նախաձեռնել է կյանքի կոչել տասնամյակների ընթացքում ստեղծված և բացառիկորեն հարուստ շտեմարանի հենքով իրագործելիք Հայաստանի պատմություն 36 հատորյա մատենաշարը, որը կներկայացնի հայոց սրբազան հայրենիքը գավառ առ գավառ և գյուղ առ գյուղ։ Առաջին հատորը, որը լույս կտեսնի 2014 թվականի նոյեմբերին, խորհրդանշանակորեն նվիրված է լինելու Հայկ Նահապետի ոստան Հայոց Ձոր գավառին։ Գրքաշարի յուրաքանչյուր հատոր լույս է տեսնելու իր ծավալուն գիտական և փոքրադիր հանրամատչելի տարբերակներով։ Գրքաշարին կարող են բաժանորդագրվել բոլոր ցանկացողները, վճարելով առաջին հատորի զույգ տարբերակներից ցանկացածի համար համապատասխանաբար 12 կամ 3000 դրամ։ Փոխանցումները հաշվեհամարին կամ հիմնադրամի գրասենյակում։ Տարեկան 2-ից 3 հատոր թողարկող ունակությամբ լույս ընծայվելի գրքաշարի յուրաքանչյուր հաջորդ հատորի բաժանորդագրությունը կսկսվի արդեն տպված հատորը հասցեատիրոջը փոխանցելուց անմիջապես հետո։ Հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամը շնորհակալություն է հայտնում հայրենիքի ճանաչողությունը կարևորող յուրաքանչյուր բաժանորդին։